տինտինը պատգամավոր դառնա։ Չեմ ուզում։ Եվ ոչ էլ արտարոտ պայմաններում եմ ապրում։ Ամոթ, ամոթ, իսկ ուզե իմ ձեր հորս են ծանեին, հա՞։ Հասարակության մեջ ինչքան իմ նման լավ պաշտոնյան են ենք շահեք դուք։ Ամոթ ձեզ, դրա համար են կես օրը ձեր նման պաշտոնյաների համար։ Նա կերտ գտեք մեր Քոնյանի աչքը կոխեք։ Է ինչ եք կարող։ Դուք կուզեիք ձեր հորը ցենց վերաբերվեին, հա՞։ Ինչ կանեիք, պատասխանեք։ Արմեն Քոնյան, 1990 թվականին Ոտիկ ու Արմատուրա էս երեխեքի ժառանգելու։ Ժառանգելու բոլորն ասեն սուբյեկտիվ կարծիքն է, հարգելի երիտասարդ։ Դա միայն ճշմարտությունն է, ինձ համար 30-40 հոգին էական որևէ ազդեցություն չի ունենում։ Հա, ճիշտ է, ձեր ասածը։ Դա 300-ը դարձնելու, պարոն Մերկոնյան։ Ձեր համար օրնի կարծում եմ գնում։ Դուք եք սխալվում, որ ես գիտեմ ու մատաշներն ա ձեր հետևը։ Հարիքով դուք քաշել եք չէի դերաշին։ Ձեր համար ձեր վրա օրնի կարծում եմ դարձնելու։ Ձեր հույսերը չեն արդարանա, պարոն։ Մենք 30 հոգուց 30,000 կդառնանք։ Կրկնեք, ինչի՞ չեք կրկնում։ Ինչի՞ կրկնեմ։ Որ ասացեք, որ դուբինկեն իմ հետևն ա մտցնում։ Դա ձեր կարծիքն է։ Հələ մի հատ կրկնեք, կրկնեք տղամարդը։ Դուք ասեցիք, ձեր կարծիքն ա, ձեր ցանկությունն ա երևի։ Հա, ցանկությունը։ Ձեր տղամարդ չկա։ Անհիմը։ Պատասխանատու եք յուրաքանչյուր խոսքի համար։ Ձեր հույսերն էլ չեն արդարանա, մենք 30 հոգուց 30,000 ենք դառնում։ Այո, դեպքը չի գալու։ Բաղը միջազգային կապույտների օրն է, ասեմ ձեզ, պարոն Մելքոնյան։ Միջազգային դանդաղում է, ես չեմ ասում։ Լավ չգիտեք։ Լավ չգիտեք պատմությունը, հարգելի բրիգադի անդամներ։ Նմանօր չկա, աշխատանք։ Գնացեք ուզում նասիրեք դեպիա։ Որ երկրից որ եկել է, գնացեք այդ օրենքներով նայեք։ Ինքը հայ է։ Դուք գնացեք ձեր երկիրը։